2021 թվականի բյուջեի մասին օրենքով որպես դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուր արդեն իսկ նախատեսված է եւ 500 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք գումարը, մոտավորապես 242 միլիարդ դրամ պետական բյուջեում նախատեսված է որպես դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուր միջազգային ֆինանսական շուկայից արտարժութային պարտատոմս ներգրավելու ճանապարհով, այսինքն սա ոչ թե լրացուցիչ, չհաշվարկած, չնախատեսված պարտքի ներգրավումն է, այլ ճիշտ հակառակը, օրենքով 2021 թվականի համար դեֆիցիտը ֆինանսավորելու նպատակով նախատեսված աղբյուրի ընդհանրը իրականացում է։ Գումարները ծախսում են բյուջեով նախատեսված ուղղություններով, այսինքն ինքը քանի որ բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուրը, հետևաբար բյուջեով ինչ ծախսեր որ նախատեսված են, դրանց ֆինանսավորման համար են օգտագործվում։ Առաջին մասի հետ կապված հարցի արդյոք դա մտահոգում է թե ոչ, տարօրինակ կլինի, եթե պետական պարտքի կառավարման գործառույթն իրականացնող մարմինը մտահոգված չլինի։ Բնականաբար մենք ռիսկերի կառավարման մեր ունեցած այսօրվա գիտելիքի շրջանակում մշտապես մոնիտորինգի ենք ենթարկում պարտքի զարգացումները եւ դուք էլ հնարավորություն եք ունենում տեսնելու դրանց արդյունքները, այսինքն մենք մշտապես բացահայտում ենք թե ինչ ռիսկեր կան պարտքի հետ կապված, ինչպիսին է այսօր գնահատվում պարտքը նաեւ արտաքին հայացքով եւ այդ արտաքին հայացքի դրսեւորումը նաեւ կոնկրետ այս թողարկման արդյունքները։ Նա փոքրինչ գերագնահատված է այդ սպասումը, որովհետև հիմա ես ձեզ պիտի հանդիպակաց հարցնամ, իսկ տարվա ընթացքում ինչպիսին կլինի օրինակ փոխարժեքը։ Կա բյուջեում նախատեսված թիվ կանխատեսված թիվ։ Ես ուտեք ասեմ, էլի, որովհետև եթե բյուջեով նախատեսված կանխատեսված թիվի մասն է խոսքը, ապա պետական պարտքը նա հարաբերակցությունը համոզված եմ հանդիպել եք 66.3% կառավարության պատմելություն, որ ենթադրվում է որ կավարտվի, բայց քանի որ դա կախված է բազմաթիվ գործոններից, դրանցից մեկը կոնկրետ փոխարժեքն է, հաշվի առնելով որ մեր պարտքի մեջ գիտեք որ մոտավորապես 75% արտարժույթով պարտքն է եւ հետեւաբար այդ գործոնից էապես կախված է, եթե օրինակ մենք այսօր կարողանայինք հստակ գնահատական ունենալ թե ինչպիսին պետքա լինի փոխարժեքը, ապա ավելի հեշտ կլներ այդ հաշվարկների մեջ մոտենալ վերջում սպասվող ցուցանիշին, բայց այն ինչ որ մենք ունենք այսօր, դա մոտավորապես 66% կառավարության պարտքն է, իսկ բացարձակ թվով դա ենթադրվում է որ կմոտենա 8.5 միլիարդի պետական պարտքը, կառավարության պարտքի մասը, պետական պարտքը, իսկ պետական պարտքը, որը այս դեպքում ներառում է մոտավորապես 400-500 միլիոնի միջակայքում նաև կենտրոնական բանկի պարտքը, կմոտեցնի մոտավորապես 8-9 միլիարդ դոլարին։ Այլ կերպ ասած, եթե սցենարին վերադառնանք բյուջեի հիմքում ընկած, ապա մոտ 66% կառավարության պարտքն է եւ մոտ մինչեւ 70% ընդհանուր պարտքը, բայց կանխատեսված համախառ ներքին արդյունքի ցուցանիշի պայմանով։ Սա ռիսկային շեմը որքանով է հատել, որքանով տեղակեմ անցել ենք այդ կարմիրկիցը։ Գիտեք, ռիսկային շեմ հասկացությունը պետք է կարծում եմ իմաստավորել, որովհետև յուրաքանչյուր շեմն էլ ունի իր ռիսկերը, այսինքն պետք է ելնել այն դատողությունից, թե որ ռիսկի մասին է խոսքը։ Չկա այդպիսի բան, որովհետև եթե վերադառնանք մեր կարգավորումներին, հարկաբյուջետային կանոններ ունենք սահմանված, որի համար օրինակ առաջին շեմը համարվում 40%-ը կառավարության պարտքը նայի, ինչու, որովհետև դրանից հետո սահմանված է, թե ինչ կանոն պետք է կիրառվի, այսինքն որ օրինակ կապիտալ ծախսը պիտի լինի ավել, քան ներգրավող փոխարու միջոցը, օրինակ հաջորդ շեմը 50%-ն է սահմանվում, որ այս դեպքում այդ եղած կանոնին ավելանում են նոր կանոն եւ այսպես շարունակ։ Եթե բաժնի շեմը որն է, օրինակ 90%-ի մոտենալ պետական, գիտեք, այ այդ կարևոր հարց է, կան երկրներ, որտեղ 90%, 100% եւ ավելի տոկոսներ կա, բայց որպես կանոն զարգացող երկրների համար 70-ից բարձր պարտքնա հարաբերակցությունը, այն դեպքում երբ որ հստակ չի դեպի հետ վերադարձի սցենարը, թե ինչպես է կառավարությունը կամ իշխանությունը նախատեսում պարտքը վերադարձնել ավելի կառավարելի միջակայք, համարվում է բարձր կամ միջին առնվազն ռիսկայնություն ունեցող, 70-ից բարձրի մասն է խոսքը, բայց այդտեղ շատ կարևոր է, եթե բացակայում է այդ երկրորդ մասը, թե ինչպես է իշխանությունը նախատեսում վերադառնալ կառավարելի միջակայք, այս գործոնը։ Մենք հիմա այս 66%-ով ո՞ր շեմին ենք հասել, ինչ աստիճանի ռիսկայնության ենք հասել կամ օգտվել։ Այդ դրա համար 66%-ի շեմ չկա, կար օրենքով, կարգավորումներով եւ որոշակի դրամաբանությամբ այդ 40-50-60-ը,
դա նշանակում է, որ մենք պետք է հիմա բոլորով իրար հետ դիտարկենք այն սցենարները, որոնք մեզ թույլ կտան պարտքը վերադարձնել կառավարելի միջակայքը։ Այսինքն 70-ն այլ ավելի ռիսկային է, մենք քան 66-ը։ Բնականաբար 70-ն ավելի ռիսկային է, քան 66-ը եւ այսպես շարունակ։ Բայց մենք պետք է բոլորս իրար հետ ջանք գործադրենք, որպեսզի վերադառնանք այս շեն։ Այդ ջանքը այդպես բան չի, վերացական հասկացություն չի, էլի, այսինքն այդ ուզում եմ հաշվի առնենք, որ խոսքը վերաբերում է հնայից կախված ցուցանիշին, այսինքն պարտքը նա, եւ մենք պետք է մտածենք ոչ թե պարտքը բացարձակ թվով նվազացնելու մասին, այլ պետք է մտածենք հնան ավելի արագ աճելու մասին, ինչը մեր ծրագրերի մաս է եւ դա տնտեսական աճի պոտենցիալի մեծացման ուղված միջոցառումներով հասնելիք արդյունք է։